Մեր ճանապարհների վիճակը տենում եք, աղջիկ ջան, ինչքան վատ վիճակի մեջ են։ Սկորի կանչում ենք, չեն գալիս, տաքսի կանչում ենք, եթե իմանում են տարոնի կա, չեն գալիս։ Ամբողջ սենց երեխաները դպրոց են եթում, ցեխոտ, կեղտոտ ճանապարհները, ոտից գլուխ ելնում են ցեխ երեխեքը, ինչ ասեմ, բալես։ Խոսք են տվել, մարզպետը եկավ, խոսք տվեց անցած տարի, ասեց գարունը ձեր ճանապարհները կվերանորոգենք։ Ու տենց էլ չեկան, չնայեցին, մի երկու տենց կամազով հող էր բերեցին, լցրեցին այս ճանապարհները, էդ էլ եղավ փոշի, ցեխ, տենում եք, ինչքան փոսեր են սենց առաջացել։ Անգամ քաղաքացիական այդ պաշտպանությունն էր պայմանագիր կուսակցությունից Լենա Նազարյան ինքն էլ եկավ ստեղ մի քանի տարի առաջ խոստացավ, որ համ խմելու ջուր կքաշենք ձեզ, համ ձեր ճանապարհները կվերանորոգենք, էդ էլ մնաց սառույցի վրա։ Այս ձևով ամռան փոշին ահավոր է, բայց պատկերացրեք, որ հնարավոր չի երեխեքը դարպասից դուրս գան, 5 րոպե այդ բակերում խաղան երեխեքը։ Այս սենց ամբողջ ճանապարհը ոնց որ մառախուղ լինի փոշուց։